սարապ եթե մնանք տանը Անիմաստ ամբողջ օրը խաղալու ենք համագարկիչ Ավելի լավ է հավաքել բոլոր իրերը Ավտոբուսով դեպի ճամբար օրերով շատ կաններ քիչ Ամառը պարապ սարապ եթե տանից դուրս գանք Անիմաստ ամբողջ օրը խաղալու ենք հալամուլը Կամ արևի տակ պիտի անիմաստ վերև գանք Ես գնում եմ դեպի ճամբար հերիք եղավ դե բոլա Երևանը տունն է իմ Բայց ես գնում եմ նորից ճամբար Տնից հեռու այլ վայրում Ես իմ առօրյան եմ վայելում Դեպի ճամբար Պիտի գնամ ու մնամ Քանի անգամ Պիտի գտնեմ որ հաջորդ տարի էլ ապայման կգամ Դեպի ճամբար Պիտի գնամ ու մնամ Քանի անգամ Պիտի գտնեմ որ հաջորդ տարի էլ ապայման կգամ Դեպի ճամբար Ինձ համար ամենամեծ անարդարությունը դա չարած բանի համար մեղադրվելն է, բայց որ ինձ մի օր կմեղադրեն լավ բան անելու համար, այդ դա երբեք չէի կարող պատկերացնել։ Սրանց հետո գոհարիկից հեռու կմնաս, լսեցի՞ր, որ էլ ոչ մի բան չուղարկես, թե չէ կտանեմ անտառ կորցնեմ, սոված եղնիկների փայ կդառնաս։ Գոհարիկի հայրը ինձ հիշեցնում էր իմ նախկին հորը։ Չէ, ոչ թե ես նախկին հայր ունեմ, այլ իմ հորը, բայց նախկինում։ Երբ նա անդադար տանը կռիվներ էր սարքում ու ստեղծելու փոխարեն վատնում էր այն ամենն ինչ ունեինք։ Ու հենց այդտեղ էլ ես հասկացա, որ պետք է դիմեմ նրան, ու շնորհիվ հայրս կարելի է ասել 180 աստիճանով փոխվել էր։ Դեպի ճամբար Դուրը դրան տես, կիրովականցի Ռեմբոին չես տենում։ Նա ով է, որ գա մտնի մեր ճամբար հերիք չի, մի հատ է քո հետ տենց խոսա։ Ես հենց այսօր կգնամ իրանց տուն ու ինքը կիմանա, թե ով է հիստերիկ եղնիկների փայ դառնում։ Ընկեր Կորյուն, եթե նման հարց լիներ, ես ամեն ինչ կպատմեի ընկեր Կարոյին, ոչ թե ձեզ։ Բայց ես գիտեմ, որ դուք կկարողանաք Գոհարիկի պապային համոզեք, որ Գոհարիկին չարկելի գալ ճամբար։ Լավ։ Ես հենց այսօր կգնամ Գոհարիկենց տուն ու իր պապայի հետ կխոսամ։ Բայց դու ինձ պետքա խոստանաս, որ մի հարցում էլ դու ինձ պետքա օգնես։ Խնդիր չկա, ընկեր Կորյուն, ասեք։ Ես ուզում եմ, որ դու հենց այսօր Արևիկին բացատրես, որ իմ ու Թումանյանի գործերին չխառնվի։ Ուզում եմ, որ հենց այսօր Արևիկը գնա Թումանյանի մոտ ու ասի, որ ինքը իր ձեռքով այդ շշերը դրել է իմ դարակի մեջ, ու ես արբեցող չեմ։ Ընկեր Կորյուն, բայց ես շատ բարդ բան եք ասում։ Լավ, եթե դու այդ բանը իմ համար անես, ես քեզ խոսք եմ տալիս, որ Թումանյանին կբարեխոսեմ, որ Գոհարիկին ընդունենք մեր ճամբար։ Ընկեր Կարո, ես ինչ տարօրինակ հանդիպման վայր է։ Ընկեր Այլոնա, իրականում ես ձեզ բերել եմ գաղտնի շտաբի մոտ, որովհետև այս տարածքով 1000 տարի մեկ է մարդանցնում։ Ուզում եմ ես ձեզ մի բան ասել։ Լսում եմ ձեզ։ Գիտեք, ընկեր Այլոնա, երեք այն ծաղկեփունջը, որ ես նվեր ստացա, իրականում ինձ տեղիք տվեց մտածելու, ու ես մտածում եմ, որ պետք է ասենք մեր երկի մրցույթները երեխաները երկեն բացառապես հայերեն։ Այո, ինչ է նշանակում լոլե լոլե, օ լոլե լոլե, որ կարելի է երկել վայ լե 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 լե, սարի ճամփեն մոլորված։ Ու դրա համար ես ինձ բերել ստեղ։ Չէ, ուղղակի ես ձեր հետ էլ ոնց որ է դրասեմ, էլի։ Դե լավ, ընկեր Կարո, հիմա ասա ինչ էիր ասում։ Ընկեր Այլոնա, իրականում ես ուզում եմ ձեզ ասել, Էլի հետևորդներ իմ ջոկատը նորից առաջատա։ որ երեխաներն իրավունք չունեն հումորային մրցույթների ժամանակ անել քաղաքական հումորներ, որովհետև երեխային շտարեկն է, որ ինքը քաղաքական հումոր անում։ Ընկեր Կարո, ձեռս առնում ինձ։ Չէ, ընկեր Այլոնա, ոչ մի ձեր առան, ուղղակի մի փոքր հուզում եմ, հեսա մտքերս մի հատ ամբողջովին հավաքեմ ու անպայման ես Չի սիրում է։ Այո, սիրում է։ Օրինակ ինչ իրավունք ունեն երեխաները բարի մրցույթի ժամանակ բարեն այսպիսի բաներ, որ կարելի են բարել այսենք այսպիսի ինչ-որ հետաքրքիր բաներ բարել երեխաները հիմնականում դա է ուզում։ Ընկեր Կարո, դու ընդհանրապես ես մոլորակից ես, ինչ ես խոսում։ Ընկեր Այլոնա, իրականում այն ինչը որ ես ուզում եմ ասեմ շատ կարևոր է։
Ու քանի որ ես չեմ ուզում որ մեր ներքին խոհանոցի մեջ 1000 մարդ ու մուրդ մտնի, դրա համար ես ուզում եմ մեր զրույցը շարունակենք, ասենք երեկոյան ժամը 6-ին, ասենք մոստի տակ։ Ըստ եմ այնտեղ ոչ մեկ չանցնի։ Լավ, դա կլինի քո վերջին շանսը։ Այո, ընկերոջ։ Օքսանա ջան։ Մեկ բան ասեմ էլի, դες Լսի, մի տեսակ ես հակու կապը տնես դուրս չի գալիս։ Բայց ինչա որ։ Եվ ոնց ասեմ, քո թայերը գնում են ամբողջ օրը շոփինգ են անում, իրանց համար սենց տոպիկներ են առնում, յուբուչկաներ են առնում։ Դու ունես ես հակնվի տնաշ է, ոնց որ պարսիկի հարսանիքի հարսնակուրը լնես։ Մի հատ չադրա հակնեիր էլի։ Լյուդվիգ ջան, շոփինգ անելու համար փող ա պետք։ Իսկ փող ունենալու համար լավ ընկեր ա պետք։ Դե ընկերը ո՞րն է։ Ընկեր էլի ոնց որ ազիզ։ Boyfriend։ Չգիտեմ, հազար բարերից դες գլուխ չեմ անում, Netflix-ա, Newsfeed-ա, follower-ը, ինչա, կապ չունի էդի, կարևոր ընկեր։ Չէ Լյուդվիգ ջան, ինձ boyfriend պետք չի։ Ինձ պետք են իսկական ընկերներ, ովքեր իմ կողքին կլինեն թե տխրության, թե ուրախության պահերին։ Լավ։ Օքսանա ջան, բա ես հաշվի քո դասարանցին եմ, ոնց ասեմ։ Ես նույնիսկ պատրաստ եմ իմ բանկային քարտը քեզ տամ, որ դու գնաս շոփինգ անես, ցավը տանեմ։ Լուրջ պարոն Լյուդվիգ։ Սենց հեշտ մենակ բանկը կարող էր իր քարտը տրամադրել։ Հա, Օքսանա ջան, ես էլ ոնց որ բանկը այս քարտը տրամադրում եմ անվճար, առանց տարեկան սպասարկման վճարի 0.5% քեշբեքով։ Վայ, շատ շնորհակալ եմ պարոն Լյուդվիգ, բայց կարող ա կոդնել ասես։ Հա, խնդիր չկա, կարամ ասեմ, բայց քեզ քարտ պատվիրելը ավելի հեշտ է, application-ով ու քարտը միանգամից կգցենք հավելվածին, հա։ Չէ, պարոն Լյուդվիգ, այդ հետո։ Դու ինձ քարտի կոդն ասա, ես գնամ շոփինգի։ Ծննդյանս տարեթիվն է, կարաս գուշակես։ Հա, գիտեմ, 1983։ Այդ ո՞նց իմացար։ Դե տարիքդ գիտեմ, ծննդյանդ տարեթիվն էլ կիմանամ, էլի։ Դե ես գնամ շոփինգի, դու ստեղ կհավաքես։ Որ տարավ քարտես։ Հա, լավ է։ Ես առևտուր արած ինչ պետք է լինի, շատ մի 10,000 դրամի տոպիկ առնիրան էլի։ Ես քեզ եմ անգալիս։ Ինչի։ Դու ասա, հետո ես կասեմ։ Նախ քո համար քոլի պաղպաղակ եմ բերել որ ուտես։ Քոլի։ Քոլի պամիդոր լսել եմ, բայց քոլի պաղպաղակ չեմ լսել։ Էրիկ ջան, քոլին անուն է։ Քոլի վիրտուրչունի կար տարբերակով են անունը դրել։ Հա, ոնց որ արևիկին ասում են արև։ Հա։ Իսկ հիմա ասեմ են ինչի համար որ եկել եմ։ Հիշում ես չէ, դու ինձ մի հատ լավություն ես պարտք։ Դե հա։ Այ ապրես, այսօր ոնց որ այդ պարտքդ վերադարձնելու օրն է։ Դե եթե իհարկե չես ուզում ընկնես ծերծուցակ կամ քո վարքային պատմությունը փչացնես։ Չէ, ես իմ խոսքի տերն եմ։ Ասա ինչ է պետք։ Էրիկ ջան, այդ շատ ավելի հեշտ է, քան դու ես պատկերացնում։ Դու ուղղակի պետքա Թումանյանին ասես, որ պապա սիրուհի ունի։ Այսքան բան։ Այո, ոնց որ միշտ, այդպես էլ այս դեպքում։ Մարդիկ իրենց պարտքերը ուզում են ամենաանհարմար պահին։ Հիմա ես համ պիտի ընկեր Կորյունին օգնեմ, համ Արևիկին, բայց ոնց չգիտեմ։ Հակոբի սրտի ճամփան եմ ուզում հարթել։ Մերակ չասես որ բեկոնի համով չիպս ուտելուց երազանք ես բաղում ու իրականանում է։
Ուզում եմ հասկանալ ոնց են անում, որ այսպես համեղ հաստատվում։ Բա դա ինչ կապ ունի Հակոբի հետ։ Անայդ վայ, սովորի էլի։ Տղամարդու սրտի ճանապարհը անցնում է իր ստամոքսով։ Հիմա ես բոլոր համեղ բաները փորձում եմ, որ Հակոբի համար համեղ ուտեստներ պատրաստեմ։ Պաստամոքսից սիրտ հասնելը դժվար չի։ Ինչի՞ է դժվար։ Դե դի քեզ բարձրանում։ Ինչ։ Կներեք ընկեր Թումանյան, կարելի է։ Արի Երիկ ջան։ Ընկեր Թումանյան, երկու նորություն ունեմ։ Մեկը լավ, մեկը վատ։ Որից սկսեմ։ Երիկ ջան, արի լավ ասա, որ ես ուրախանամ, հետո նոր կասես վատը։ Ընկեր Թումանյան, ընկեր Կորյունը հարբեցող չի։ Ես իմ աչքով եմ տեսել, թե ոնց է Արևիկը օղոշշր է դնում իր դարակում։ Արևիկը ամեն ինչ փորձում է անի, որ դուք հիասթափվեք ընկեր Կորյունից։ Երիկ ջան, հայապրես դու։ Ինչ լավ բան ասեցիր։ Իսկ վատը որն է։ Ընկեր Թումանյան, ինձ թվում է ընկեր Կորյունը սիրուհի ունի։ Չէ, դա հնարավոր չի, գուցե քեզ թվացել է։ Ընկեր Թումանյան, ես հաճախ նկատել եմ, թե ոնց է ընկեր Կորյունը թաքուն հեռախոսով խոսում ու ճամբարից դուրս է գալիս, գնում է դիմացի գյուղ։ Լավ, Երիկ ջան, ցտեսություն։ Ցտեսություն, ընկեր Թումանյան։ Ավելի լավ էր հարբեցող լինեիր։ Կորի ես քեզ կյանքում չեմ բերի։ Երիկ, այս ինչ խաղեր ես խաղում։ Ես դրան հետևից ամեն ինչ շատ լավ լսեցի։ Ինչի Թումանյանին ասեցիր, որ այդ շշերը ես եմ այդտեղ դրել։ Արևիկ, եթե ես քեզ չմատնեի ու չասեի, որ շշերը դու ես դրել, ընկեր Թումանյանը ինձ հաստատ չէր հավատա։ Ու կմտածեր իբր սիրո ու պահ դու ես մտածել։ Մալադեց, Երիկ։ Իրականում ես մեկ կրակոցով երկու նապաստակ սպանեցի։ Համ ընկեր Կորյունի խնդրակը կատարեցի, համ էլ Արևիկի, բայց իրականում ես նաև երրորդ նապաստակին էի ուզում խփել։ Ու եթե իմ հաշվարկը ստացվեր, ամեն ինչ պարզապես հեքիաթային էր լինելու։ Արեցես ընկեր Կարո։ Բազին։ Ես ինչ սիրուն տեղա կյանքում չէի մտածի, որ նման վայրում կլինեմ հանդիպման։ Ընկեր Այլոնա։ Իսկ ես երբեք չէի մտածի, որ կարող է կյանքում հանդիպեմ ձեզ պես գեղեցիկ կնոջ։ Ինձ կոմպլիմենտներով չես խափի, ասա ինչի համար ենք եկել։ Կասեմ, բայց մի փոքր ավելի ուշ։ Ասում եմ ընկեր Այլոնա, միջև բուն թեմային անցները կարող է մի բաժակ գինի ծավացնենք։ Կարող է։ Իսկ ներողություն կարող է ձեր մոտ պատահաբար շտոպր լինի։ Չէ։ Չնայած շտոպրով բոլորն էլ կարող են բացել։ Իսկական տղամարդը պետք է առանց շտոպրը բացի գինին։ Ես հիմա Ես մեկ րոպե։ Ընկեր Այլոնա, ոնց որ ասում եմ, մի անգամից ուզում եմ ասել բուն թեմային, բայց մինչև բուն թեմային անցնելը առաջարկում եմ խմենք ծնողների կենաց։ Եկ, որտև շուտով կարող է այնպես ստացվի, որ ծնող իրականում մի խոսքով ընթացքում կզարգացնեմ։ Ես երեկվանից չեմ կարում հանգիստ ստանալ, դու գոնե հասկանում ես ինչ արեցիր։ Բայց որ չբռնվեի, կուրախանեք, չէ։
Այդ տղա դու լրիվ չես հասկանում, ես քեզ ինչ եմ ասում։ Կուրախանը եթե իրոք հաղթեիր։ Իսկ անարդարությունով հաղթելը ում է պետք։ Դու դրանով մենակ քեզ ես խաբում։ Գնա ու մտածի։ Անայ դու չես անում։ Կերակրում եմ Արեջան։ Հավա գիտես քո համար կենթանի եմ, որ կերակրում ես։ Թե դոշից ցուցանակ կպցնեմ, ասեմ աստարոջնը զլոյալին նի կարմից։ Ես ինքս կուտեմ։ Լավ դու ելք։ Արիա խոժակ։ Կարող է բես խոհանոց գործանես։ Թե գիտես ես ստրուկն եմ, դու էլ փարավոնը։ Զոնքը նո, ինչի դու չգիտես, որ ես ճաշանի լութան համուրն եմ, դու էլ իմ ստրուկն ես։ Այ Միչայլոց երեք մեր լավ վիդեո եմ նկարել, թե ոնց ես ավտոբուսի վարորդ հետ ֆրֆռում։ Լսի դու կարող ինձ հետևում ես։ Բա դու չգիտես, որ ես քեզ հետևում եմ, Զոնքաշ ջան։ Իմ Միչայլոց այնքան վիդեո ունեմ քո հետ կապված հեռախոսից մեջ ես պատկերացնի։ Վայ թաղեմ քո հեռախոսը։ Վատ լուրերից ու վատ նամակներից անպակաս լինի։ Ձեռիցը տնկնի 50 կտոր ալնի։ Անեն ցանիցում հեռախոսից յանեսը հեռախոսս թոքաբոր բանգնելու սատկի։ Դու չգիտես, որ առարկաների վրա չի ազդում, անեսքը։ Գնում 20,000 դրամ։ Սովսանան աշկի սկսել է արդեն իրա շոփինգը։ Որպես վատ է, լավ չէ, որ 20,000 դրամով սկսե։ Ոայ քեզ բան։ Բարև ձեզ, անունս Կորյունն է։ Անունս Գուրգենն է։ Ինչ գործով ես եկել, Կորյուն ջան։ Խոթնձել է, այգի փորել է, ինչով օգնեմ քեզ։ Իրականում ես շատ ավելի կարևոր գործով եմ եկել։ Ներս գնանք։ Դեպի ճամբար Այ տղա, ճնշումդ 220 է բացել։ Ոտը դիրտորմուսին կարող է գլուխը տուտես։ Զոնքաչ, որ դու անեստերը տորմուզանես, սես չէ ելնի, ավելի լավ կլնեի, գնալով ավելի եմ վատանում, վայ, արայիք ավելի, քաշում է, ես ինչ քաշել է քաշում, վայ, գնալով ավելի եմ վատանում, իմ արևից ինչ վատեմ, ես արա քաշում է, սա քաշում։ Հա, բայց ինչ կարամ անեմ, արի գնանք բուշկետ։ Չէ, բուշկետ որ գնում գլուխս աղավոր սկսում է ցավել։ Վայ, եկավ էլի, եկավ, քաշում է, վայ, Լութո, այ տղա, Դեպի ճամբար Իրականում ես քեզ շատ լավ հասկանում եմ։ Իմ կյանքում էլ են եղել շատ դժվար փուլեր, բայց մեր երեխեքը չպետք է պատասխան տան մեր սխալների համար։ Քեզ ինչ կա։ Ամեն ինչ կորցրել եմ։ Տուն, տեղ։ Դե ուրեմն այնց արա, որ երեխու մանկությունն էլ չկորցնես։ Որովհետև այն ինչ որ կորցրել ես օրից մի օր հետ կբերես, բայց երեխու մանկությունը ոչ։ Ախր փող չունեմ։ Ինչ անեմ։ Այդ երեխեն որ գալիս է ցանկապատից նայում է, սիրտս կտոր-կտոր է լինում։ Մի անհանգստացեք։ Ես Գոհարիկին կվերցնեմ ճամբար, անվճար։ Ու նա կդառնա մեր ճամբարի լիարժեք անդամը ու իմաստնիկը։
Ես համաձայն թող երեխեն տուն գա ինքս կբերեմ ճամբար։ Պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք։ Շնորհակալ։ Դե ես գնամ։ Ստեսություն։ Շնորհակալ ենք, մենք ենք շնորհակալ։ Փաստորեն Գոհարիկի համար ես եկել այստեղ, հա։ Քիչ է։ Ուղղակի ուզում եմ հասկանամ դու ինչ ես եկել։ Կորյուն, ես գիտեմ, որ դու շատ բարի ես, բայց ամեն անգամ քո քայլերից ես զարմանում եմ։ Ինչ արած հիմա է դա։ Ես վստահ էի, որ ընկեր Թումանյանը կհետևի ընկեր Կորյունին, ու երբ հասնի գյուղ, ամեն ինչ կիմանա, ու ինքն էլ իր հերթին կօգնի Գոհարիկին։ Ու ամեն բան եղավ այնպես, ինչպես որ ես կանխատեսում էի։ Մշո դաշտեր շողները պատել դաշտերը կանաչ մայնակ Մշո դաշտեր շողները պատել դաշտերը կանաչ մայնակ Վերջի կռունկներն ալը եկան լավ լուրը բերին մեզ համար Հայ քաջեր, հայ քաջեր Լավ ընկեր Կարո, հերիք ինչքան ռազմահայրենասիրական ոգիս բարձացրիր անցի բուն թեմային։ Լավ, ընկեր Այլոնա Հիմա կասեմ Գիտեք Երբ որ Ադամը Ընկեր Ալյոնա։ Ես ինչ եք անում ստեղ։ Չեք հավատա Տիկին Թումանյան, բայց ինքս էլ չգիտեմ։ Կարոն ասել էր, որ կարևոր բան ունի ասելու, բայց այս ընթացքում այն ամենը, ինչ լսել եմ, եղել է մշո դաշտերը շողներ պատել, դաշտերը կանաչ մայնակ։ Այդ մայնակը մենք էլ ենք լսել ոնց որ ասած։ Կարո ջան, ես ինչի ես այս խեղճ աղջկան բերել հասցրել չոլերը։ Կասեմ Իրականում Ընկեր Այլոնա Եթե ես վարկ վերցնեմ Ինձ երաշխավոր կկանգնեք Մի րոպե, ուրեմն դրա համար ենք եկել։ Ընկեր Կարո դու։ Ընկեր Ալյոնա։ Սպասեք խնդրում եմ, մի րոպե։ Իրան։ Կարո։ Կյանքում չէի պատկերացնի, որ քո նման սարի պես տղեն գինուց կդառնա տրյապկա։ Արի։ Լյուդվիգ ջան, այսօր շատ լավ շոփինգ ունեցա։ Շատ շնորհակալ եմ։ Զգացինք, ամեն առևտուրդ մաշկիս վրա զգացել եմ, հաթաթ։ Այսինքն զգում էի, որ քո համար շորեր էի անում։ Այսինքն։ Դե քո, կնոջդ, երեխուդ, ինձ ընդամենը մի հատ շոր եմ առել։ Վերցրու։ Չհասկացա։ Դե ես գնամ աշխատեմ։ Մերսի շատ։ Իշի որ ընտանիքիս համար առևտուր արե։ Այս որտե ուզում ինձ կցած լինի։ Չեմ ճուղում։ Դենաս մայկա դրուսի կարել, հա։ Մեկ թուլան եմ։ Սիրելի ճամբարականներ, այս պահից սկսված մեր ճամբարը համալրվելու է եւս մեկ ճամբարականով։ Ես վստահ եմ, որ դուք դրան շատ կսիրեք, որովհետեւ շատ լավն է։ Չեմ ուզում ձեր համբերությունը չարաշահեմ եւ ուզում եմ նրան դուրս հրավիրել մեր կողքին։ Ընկեր Ալյոնա, խնդրում եմ բերեք Գոհարիկին։ Ես ուզում եմ ասել, որ Գոհարիկը համալրելու է արծիվների ջոկատը։ Սա եզակի դեպքն էր, երբ ես ասելու ոչինչ չունեի, որովհետև Գոհարիկի աչքերն ասում էին ավելին, քան ես կարող էի ասել։